Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես ուզում եմ արձանագրել փաստը, որ քաղաքում ձնամաքրման աշխատանքները տապալվել է, ձախողվել է, եւ սրա մեղավորը ԵԱՍՄ-ի շարքային աշխատակիցները չեն, սրա մեղավորը ուղիղ Տիգրան Ավինյան դուք եք Նիկոլ Փաշինյանի տանդեմով, եւ մյուս կողմից սրա մեղավորը Արամ Զավենի Սարգսյան դուք եք, ձեր կառավարած քաղաքն է սա։ Ուզում եմ արձանագրել այն փաստը, որ քաղաքում ձնամաքրման աշխատանքներ իրականացնող ոչ մի տեխնիկա նկատելի չի։ Նկատելի չի նաև այն մեքենաները, ովքեր ավազ եւ աղ պետք է շաղտային փողոցներում, բայց միևնույն ժամանակ պետք է արձանագրենք, որ ձյունը, որը սպասվում էր, եւ մինուս ջերմաստիճանը, որը որ սպասվում էր, բոլորը շատ-շատ լավ գիտեին։ Դրա մասին գիտեր եւ Տիգրան Ավինյանը, եւ Արամ Զավենի Սարգսյանը։ Եւ այսօր քաղաքը էս վիճակը, էս մերկասառույցը ամբողջ փողոցներում, ամբողջ փողոցներում։ Ես Աջափնյակից մինչեւ կենտրոն 1 ժամ 40 րոպեում եմ մոտ հասել, եւ դրան է գումարած, որ ճանապարհներին ամեն փողոցի վրա մի քանի վթար կար, մի քանի վթար կար։ Այս խայտառակությունը որ կա, ցույց է տալիս ձեր պատկերը, ձեր ապաշնորհ կառավարումը, եւ բողոքում եք, որ քաղաքացիները դժգոհ են ձեզանից։ Չնայած ես եւս մեկ անգամ արձանագրում եմ այն փաստը, որ փոքրամասնությունների կոալիցիան, որը կառավարում է Երևան քաղաքը, չեք սիրում երևանցիներին, օբյեկտիվ չեք սիրում, որովհետեւ երևանցին ձեզ չի ընտրել, դուք անասնագողությամբ դարձել եք քաղաքապետ եւ այսօր ձեր մուռն եք հանում երևանցիներից։ Տղերք, ամոթ է, այս պատկերը որ նայում եք, ձեր դեմքն է։ Բա սրա համար ում պետք է տուգանենք, Տիգրան Ավինյան։ Չէ, ուղիղ հարց եմ տալիս, սրա համար ում պետք է տուգանենք, ում պետք է բռնենք, իրա սենց ծոծորակից, իրա կաբինետից դուրս շպրտենք, կարող եմ իմանալ։ Առաջինը հենց քեզ։ Չի կարելի, իրոք չի կարելի։ Սիրելի երևանցիներ, ես ներողություն եմ խնդրում այս խայտառակ պատկերի համար, բայց չգիտեմ ում համար եմ, ում տեղն եմ ներողություն խնդրում։ Ուղղակի տեսնում ես խայտառակ պատկերը, մերկասառույցը։ Շնորհակալություն։